Շան հարցարկման հետևանքով ինֆեկցիոն հիվանդությունների ազգային կենտրոն տեղափոխված երիտասարդ կինն այս գիշեր մահացել է։ Փաստինֆոյի հետ զրույցում առողջապահության նախարարի մամլո խոսնակ Մարիամ Ծատրյանը հայտնեց, որ մահվան պատճառը կատաղություն հիվանդությունն է եղել։ Նա մասնավորապես նշեց. «Դեպքը ուշացած էր, վիճակը արագ ծայրահեղ դարձավ։ Դեռ պետք է պարզել, թե ինչու չի պատվաստվել, որովհետև բժշկական կենտրոնը ուր դիմել էր Շան հարցակումից հետո, ապահովված է եղել պատվաստանյութով»։ Հիշեցնենք, որ տուժած կինը Արմավիրի մարզի Լեռնագոգ համայնքից էր, 4 երեխաների մայր։ Նախորդին Լեռնագոգի համայնքապետը Փաստինֆոյին պատմեց, որ դեպքից հետո կինը հրաժարվել էր պատվաստվել։ Բուժումը սկզբում նորմալ է ընթացել, սակայն ավելի ուշ նրա վիճակը վատացել է ու ծանր վիճակում նա տեղափոխվել է Երևան։ Ենթադրվում է, որ կնոջ վրա հարձակված շունը թափառող կենդանի է եղել։